ինչի են ժամանակ ինձ ոչինչ չասացիր։ Ես փորձեցի քեզ ասել, բայց ինձ չի ուզում լսել։ Ցանկում եի գրում եի քեզ բոլոր հնարավոր միջոցներով, բայց ես ոչ մի նամակ չեմ ստացել։ Ես ամեն ինչ արեցի, որ գտնեմ քեզ, բայց դու գնացել էիր երկրից ու ոչ մի կերպ չկարողացա կապել հետը։ Այդքանը։ Ու վերջ։ Հիմա ինչ։ Հիմա արդեն դու ընտանիք ունես։ Այս տարիների ընթացքում ես ոչ մի կերպ չկարողացա քեզ հանել փողոցից։ Բայց ի տարբերություն ինձ դու շատ արագ կարողացար գտնել ինձ փոխարինողին։ Քեզնից հետո ես չեմ սիրել ոչ մեկին։ Անխելքի պես մտածում էի, այնքան որ ինչ-որ մեկը լինի ու մենք կարողանամ քեզ մոռանալ։ Բայց փաստորեն այսօր քեզ կորցրի երկրորդ անգամ։ Ես ինչա, անցել ես հին գործիդ, ես, բա ես, դե ասա, խոսա դե, խոսա! Прошли через ад расставаний, и мы видели много страданий. А сейчас на минуту покинуть меня не смей.